Ընկերներ, շատ կարևոր ինֆորմացիա Faberlic ֆիրմայի կողմից ուսուցում ստացող մարդկանց համար։ Google-ում կամ ձեր Safari-ում փնտրեք Drive Faberlic։ Թե просто գնում եք Drive, ինքը բերում է, տեսեք։ Drive Faberlic։ Մտնում եք Drive Faberlic-ի սայթը, տեսեք, Школа Faberlic, Faberlic Drive, выполняйте 25 баллов личного объёма։ Կատարեք 25 անձնական միավոր և միացեք Faberlic-ի դպրոցին։ Եվ լիդերների հետ սովորեք։ Սեղմում ենք այստեղ Войти։ Այստեղ պետք է գրել номер Faberlic-ը, ձեր ռեգիստրացիոն համարը և ձեր բանալին, որը որ դուք Faberlic-ից SMS-ով ստացել եք։ Իմը արդեն հիշում է և ես մտա։ Ես մտա և այստեղ կա շկոլա, տեսեք, աջի վրա կա շկոլա։ Մտանք շկոլա և այստեղ նայում ենք «Добро пожаловать в школу Faberlic» և կարող ենք նայել այստեղ ծրագիրը։ Սա Drive-ի մասին է։ Так, добро пожаловать в школу Faberlic։ Մտանք։ Перейти к урокам։ Տեսեք, մտա школа Faberlic և перейти к урокам։ Սեղմեցինք։ Եվ այստեղ նայում ենք система обучения в Faberlic, обзор MLM бизнеса, школа Faberlic, как выбрать MLM компанию, мифы о MLM бизнесе, подарки по стартовой программе, что такое баллы, ինչա баллերը, твоя жизнь, твой выбор, топ-секрет достижения результатов, доступ к эксклюзивному обучению Faberlic-ը։ Եվ ենթադրենք, ընտրում ենք эксклюзивное обучение от Faberlic։ Так. Մտանք обучение մեջ, հա, добро пожаловать в Faberlic, перейти к урокам և սեղմում ենք այստեղ, տեսեք, продолжить։ Տեսեք, իմ մոտ ցույց է տալի վերևը, այս կարմիր տառերի կողքին, пройдено уроков 0, այսինքն ես ոչ մի դաս չեմ անցել, վատ աշակերտ եմ, երևի դրա համար սեղմում ենք продолжить և սկսում ենք система обучения Faberlic։ Նայում